Kicheng Baitshaeng. Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք, և որ այստեղ բարձրիկ Սևանում երկինքը իր ճիշտ պատճեն ահանում, պարզապես Դավիթն այստեղ է կռվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ և թռչուն կավից, ուսուցման համար և աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին. Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ և եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բազկի, եթե գերել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, պարզապես մահն էր մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնակամ նրան չենք տրվել, ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ էլ եղել, ճանացել ենք մենք ամենքի համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամեն տեղ հերկել, հասցրել բերքեր, ամենքին տվել միտք, առած, երկեր, պաշտպանել նրանց հոգևոր ծրտից, ամեն տեղ թողել մեր աչքից ցոլանք, մեր հոգուց մասունք և նշխար սրտից. Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզ տրված լավության տակից, մեկի փոխարեն տասն ատուցելով, հոգուտ արդարի և արեգակի գիտենք քվյարկել մեր կյանքով նաև, բայց թե կամենան մեզ բռնի վարել, մենք գիտենք մխալ և կրակ մարել, իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վարկերոն, և գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով, մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։